Տարիների հետ նոսրացող շարքերով Արցախի կոմունիստական կուսակցությունը նշում է աշխատավորների համերաշխության միջազգային օրը։ Արցախում օրը ոչ աշխատանքային է, շատերի համար հերթական հանգստյան օր։ Աշխատավորների համերաշխության օրը շարունակում է տոնական խորհուրդը պահել գրեթե միայն հին ու նոր կոմունիստների համար։ Պարտաճանաչ Վաղարավոտյան անփոփոխ տեղում են անփոփոխ արարողակարգով։ Ստեփանագերտի սրտում ծաղիկներ են խոնարել Ստեփան Շահումյանի արձանին։ Այսօր այս տոնը տոնում են 142 պետություն աշխարհում և միաժամանակ այսօրը կոչվում է գառնան և աշխատանքի օր։ Եվ միշտ էլ նշվել է այս տոնը բարձր մակարդակով հասկանալ խորհրդային տարիներին, բոլոր աշխատավորները դուրս են գնում մայիսի 1-ին շքերթի, ես դեռ հիշում եմ փոքր ժամանակ, ուսանող ժամանակ մեր շքերթին մասնակցել ենք։ 1886 թվականի մայիսի 1-ին Չիկագոյում ամերիկացի բանվորները գործադուլ են արել, պահանջելով 8-ժամյա աշխատանքային օր։ Գործադուլն ու դրան ուղեկցող ցույցն ավարտվել է ոստիկանության հետ արյունալի բախումով։ 1889 թվականին երկրորդ ինտերնացիոնալի Փարիզի կոնգրեսը ի հիշատակ Չիկագոյի աշխատավորների ելույթների որոշեց յուրաքանչյուր տարի մայիսի 1-ին ցույցեր կազմակերպել։ Աշխատավորների միջազգային օրն առաջին անգամ նշվել է 1890 թվականին Ավստրո-Հունգարիայում, Գերմանիայում, Իտալիայում, Բելգիայում, Դանիայում, Շվեդիայում, Իսպանիայում եւ մի շարք այլ երկրներում։ Այս տոնը շատ երկրներ չեն հիշում, փոխել են օրը, բայց միևնույնն է, մեր կոմունիստների հոգեբանության մեջ, մեր գիտակցության մեջ, մեր աշխարհայացքի մեջ տոնը մնալու է, միշտ հավես մնալու է, որպես աշխատավորների բանվոր դասակարգի, այսպես պրոլետարիատի օր։ Մայիսի 1-ի անտոնակատարությունները Մարտունու շրջկոմի առաջին քարտուղար Բաբկե Մուսայելյանը լավ է հիշում։ Ափսոսում է, տարիների ընթացքում փոխվել են օրվա հետ կապված մարդկանց վերաբերմունքն ու գաղափարները, բայց նույնիսկ դա չի խանգարում, որ ամեն տարի այս օրը միանակ ուսակից ընկերներին։ Եղել է մեր ամենալավ տոնումս մեկը, բայց այսօր ես երբ երկա Մարտունուց չտեսա ոչ մի հողոցում մի գոնե մի կարի մի կոտոր կա մի ծայգ, որ նշում է այսօր համերշության օրնա։ Եթե տոն էր ամբոշ երկերի համար, ամբոշ շրջանի աշխատավորության համար, մանուկից միջև ծերը մասնակցում էին տոն օրերին, որպես սկական տոն։ Արցախի կոմունիստական կուսակցությունն այսօր ավելի քան 400 անդամ ունի։ Օրվա նվիրված գլխավոր միջոցառմանը մասնակցել են մոտ մեկ տասնյակ կոմունիստներ։ Անի Ավանեսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլերատվական։